Աստված մեզ ստեղծեց ոչնչից իր նմանությամբ, որպեսզի մենք կիսենք իր երջանկությունը, իր կատարելությունը և մխիթարենք իրեն որպես արարիչ, փառք տալով իրեն, սիրելով իրեն։ Իհարկե սրբերը ասում են Աստված մեր սիրո կարիքը չի զգում, բայց նա երջանիկ է, երբ որ մենք փառավորում ենք իրեն, որտեղ ինքը դրան արժանի է։ Ինչպես մենք ենք երջանիկ մեր ընտանիքներում, երբ որ մեզ սիրում են, ահա ունես լավ երեխաներ, ծնողներ, կապված եք իրար հետ, ամեն ինչը ձեր ընդհանուր է, ձեր սրտի կապը անկախտել է, և դա մեծագույն երջանկության աղբյուր է։ Նույնն էլ Աստծո հետ մենք մի ընտանիք ենք, և ահա Աստծո մոտ լինելու համար պահանջում է, որ մենք կյանքում և մահվան պահին ունենանք Աստվածային շնորհքը, անգլերեն ասում են grace։ Ինչ է դա։ Բանն այն է, որ Աստված վերստեղծում է մեզ, վերաարարում է մեզ, և երբ որ մենք սկսում ենք ճանաչել իրեն և ձգտել իրեն, որտեղ Աստված ինքը անստեղծ լույս է, մեզ ինքը պարուրում է իր անստեղծ լույսով, որ մենք չենք տեսնում, բայց ահա ինչպես տեսնում եք սրբերի մոտ այս լուսաբսակը նկարիչները նկարում են, դա հենց շնորհքն է, և մարդը կարող է մարմնի մեջ ունենալ շնորհքը, բայց այդ շնորհքը կատարյալ չլինի, ինչու, որտեղ մարդու մարմինը ընդդիմանում է հոգուն, այսինքն այդ մշտական կռիվը կա, մեր ուղեղի կոնտրոլը, մեր կրքերի, մեր փոքրությունների, մեր թերությունների վրա միշտ կա, բայց աշխատում ենք եկեղեցու խորհուրդներով, ապաշխարանքով, խոստովանությամբ, արձակումով մնալ այդ շնորհքի տակ։ Հնարավոր է նաև, որ կորցնում ենք շնորհքը, բայց ապաշխարությամբ նորից ետ են գալիս։ Այս սիրելիներս, ժամանակակի տեխնոլոգիան մեզ տեղեկացնում է շատ բաներ։ Այն պահը, երբ որ կնոջ արգանդում բեղմնավորվում է սաղմա, վառվում է ուժեղ լույս։ Ուրեմն այդ պահից Աստծո նախագծված հոգին մտնում է կնոջ արգանդի մեջ, և այդ մարդը երեխան արդեն կա այնտեղ։ Եվ նույն կերպ, երբ որ ես ասացի այս շնորհքի մասին, մեր մահվան պահին է, որ այդ լույսը արդեն, երբ որ հոգին դուրս է գալիս, մենք տեսնում ենք այդ լույսը, արդեն մեզ տեսանելի է, և դա անասնա, ազ աննկարագրելի երջանկություն է ունենալ այդ լույսը, և մենք ծնվել ենք հենց դրա համար։ Եվ իհարկե մեր ուղեղին չի մոտենում, թե ինչպես է հնարավոր, որ ահա դու փրկվել ես երկնքում այդ քո ընտանիքի անգամ օտար մարդիկ կա այնտեղ, ֆրանսիացի, շվեդացի, բոլորի անունները դու գիտես, բոլորը մի ընտանիք եք, մի ժողովուրդ եք, և ահա դու տեսնում ես, որ քո մոտիկ ասենք Աստված չանի, բայց հնարավոր է եղբայրը դժողքում, դա ինչպես է պատահում։ Ահա դա մի բան է, որ մարդկանց այնքան է գայթակղացնում, որ աղանդավորները նաև եկեղեցու մեջ ասում են, որ ինչպես նաև ես լսեցի ձեր հայ առաքելական եկեղեցու ինչ-որ մեկ հանայր ասում, որ դժողքը դատարկ է, դժողքը չի կարող դատարկ լինել, որովհետև Քրիստոս մեզ չի խափում, նա ասում է, և նրան դուրս նետեցին, և այն արտաքին խավար, և այնտեղ կա ատամների կրճտում, և Պողոս առաքյալը նշում է, ովքեր են գնում դժողք, այսինքն մեղսասերները, ինչ մեղքել, որ դա լինի։ Հիմա ինչպես է հնարավոր, որ Աստված թույլ է տալիս, որ այս հոգիները, որ ինքը ստեղծել է, գնան դժողք և հավիտենական տանջանքի մեջ լինեն։ Նախ ասեմ, որ սրբերը սովորեցնում են, եթե քո մոտիկ բարեկամը, անգամ քո զավակը դժողքում է, երբ որ դու մարմնից դուրս ես գալիս որպես հոգի, այդ մարմնական կապը այլևս չկա, այսինքն դա
ոչ մի էմոցիոնալ հետևանք չունի, երբ որ դու տեսնում ես քո իսկ մոտիկ մարդուն ջրողքի մեջ, դրա համար, որպիսի մենք, ինչպես թե մեր պարտքը կատարած լինենք, մենք պետք է բոլորին սովորեցնենք, ոչ թե քարոզ կարդալով, այսօր մենք բավականին աստվածաբանների հետ վիճաբանում ենք, և իհարկե կա այս տենդենսը, որ ամեն մի եկեղեցու denomination, ինչպես ենք ասում, կազմակերպություն ասենք, ամեն մի եկեղեցական միաբանություն, ազգային և այլն կաթոլիկների մեջ, օրթոդոքսների մեջ, իրար միշտ հակասում են, և ես եմ մեծը, ինչպես եք Տեր ասաց, նաև, որ իրեն ամենափոքր տեղ է դնում, և հա նաև մեծ, որ ծառայում է ժողովրդին, այդքան բան, այսինքն թե մենք վկայում ենք Քրիստոսի մասին, երբ ծառայում ենք մարդկանց, անցյալ օրը ես մի հիվանդ մարդ տեսա Հոլիվուդի վրա, նստա այդ իր ինվալիդի աթոռի վրա, և Աստվածամոր հրաշագործ մեդալ մեկնեց իրեն, ասեցի, մայրը ձեզ սիրում է և կարող է ձեզ օգնել, եթե դիմեք իրեն, այնպիսի մի բարկություն թքեց վրաս, ասեցի, ես հիմա վեր կգնամ, գլուխդ կջարդեմ, Քրիստոսը տարա ռադդ քաշի իմ կյանքից, և այլն, և այլն, և այլն, այսինքն թե այս մարդիկ, գիտեք ինչ, ես էլ եղել եմ անհավատ, բայց երբեք ինձ թույլ չէի տա այդպիսի բաներ ասել, մեծ հարգանք կա բանական մարդու կողմից, ավետարանի ամբողջ էությունը, որ բարություն է ու սեր, բոլորը ունեն մեծ հարգանք. Ինչքան հասկացա այդ մարդը հրեա էր, որովհետև այս Հոլիվուդի սպիտակ ցեղը, այստեղ հրեաներ են բոլորը, և հասկացա, որ դրանք ունեն շատ մեծ պրոբլեմ, ոչ բոլորը իհարկե, բայց իրանց մեծ մանավանդ այս վերջին տարիներին շատ սարսափելի, այդ հասիտիկ, այդ ծայրահեղականները ինչքան շալանում են, այնքան այդ ժողովուրդ ունենում է մեծ պրոբլեմներ. Ես ինչ եմ ուզում ասել, իր մահվան պահին այդ մարդը, այդ ձեր մարդը, Աստված պետք է ցույց տա այդ պահը, և նա պետք է տեսնի Քրիստոսին, որովհետև ի վերջո վերջին պահին իրենք հասկանում են, ինչ կորցրեցին, իրենց կորուստը, և այն ինչ որ իրենք ձեռք են բերել, աշխատել են դրա համար, բայց մյուս կողմից էլ հարց է ծագում, բայց չէ որ այս մարդը պրոպագանդայի զոհ է, ինչպես իմանալ, արդյոք չէ որ նաև Արիստոտելը ասում է, որ մարդը բարի է, բայց ահա այս բարի մարդը ցույց է տալիս այսպիսի ատելություն, առ սրբությունը, և դա ինչպես է պատահում, այդ պահը մենք չենք հասկանում, ես ինքս չեմ կարող հասկանալ, և շփվելով ամեն տեսակի հանցավորժների հետ, ինչ ուզում եք ասեք, ես նրանց մեջ մարդ եմ տեսնում առաջինը, և երևի թե դա է իրենց բուժումը, և երևի թե դժողքի ընտրությունը ի վերջո գալիս է մեղսասիրությունից և խաֆվածությունից, որ ահա իրենք անգամ սատանիստները, որ ուղղակի հրաբերվում են սատանայի հետ, խաֆվում են նրանցից, որ իրենք պետք է լինեն, ինչպես Մարքսն է ասում, Մարքսը սատանիստ էր, ես իր բանասեղությունը թարգմանել եմ, կարծեմ մի չեմ հիշում որ գրքում, բայց ես հրատարակել եմ դրանք, նա սատանիստ էր, նա սարսափելի վտանգավոր մարդ էր, ալո եմ իր բանասեղության մեջ, ինքը գրում է, ահա տեսնում եմ դժողքը բացված, և ես արդեն ընկավում եմ այնտեղ, բայց իմ գնալուց առաջ ամբողջ աշխարը ես ինձ հետ կտանեմ, գիտեք, նորից եմ ասում, շնորհքի մեջ ապրող մարդու համար անհասկանալի է կործանվող կործված հոգիների իրավիճակը, ընտրությունը, և նորից, երևի թե մի խելքի բանը չէ այս մասին խոսելա, բայց ես ինչ ուզենայի ձեզ ասել,
պետք է զգուշանալ սխալ ամուսնություններից, ինչո՞, որովհետև ես կին եմ, տվյալ դեպքում կնոջ տեսանկյունից նայելով, կարող եմ ասել, որ այն տղամարդիկ, որոնք ամուսնանում են կնոջ այդ տրփանքի շնորհիվ և նրանց արդյունքը կրքի, նրանց ամուսնությունը կրքի արդյունքը, ծնվում են պիղծ երեխաներ, որից հետո ինքը գուցե կապ չունենա այդ երեխաները, որովհետև սովորաբար այդպես է, հոր կապը շատ հազվադեպ է, որ սրբակյաց կապ է նվիրյալ իր երեխաների, այսպիսիններ սովորաբար լքում են կամ իրենք անտարբեր են իրենց երեխաներին, և կնոջ կյանքը դառնում է դժոխք, նորից, տրփանքից և կրքերից ծնված երեխան կնոջ համար մեծ տարապանք է, դուք պետք է հասկանաք, որ ձեր դստրերը ամուսնացնում եք, ձեր տղաներին ամուսնացնում եք, նույն էլ տղաների պարագայում, այսօրվա տղաները կգնան այն կնոջ հետևից, ով փորձառու է տարբեր սեքսեր մատուցելու, և ի վերջո նրանք կործանվում են այսպիսի կանանց հետ. Եվ ինչ եմ ես ուզում ասել, այսօրվա ընտրությունը երիտասարդների համար շատ դժվար է, և պարտադիր չէ, որ դուք ձեր կյանքը վնասեք բերելով, ունենալով պիղծ ամուսնություններ և պիղծ երեխաներ, որովհետև գենետիկան շատ կարևոր է, իհարկե կարող է հրաշ լինել, որ դու կարողանաք դաստիարակել այդպիսի երեխային, սովորաբար երեխան հոր պատկերն է, և դա կինը պետք է հասկանա, գենետիկան այդպես է ասում, և գեթե ինչ-որ մի բան սխալ է ձեր կյանքում, և ձեր երեխաները շրջված են ձեր դեմ, և ձեր ամուսինը ձեր մեջ չի տեսնում ոչ մի արժանիք, դուք, ես տեսնում եմ այստեղ շատ կանայք կան, որ այդ կոմպլեքսների ստարապում են, և այդ հատկապես մուսուլման կանայք են այդպես, ձեր տարիքում արդեն այստեղ կանայք շատ-շատ չարություն ունեն իրենց մեջ, որտև նրանք չպաշտվեցին իրենց ամուսինների կողմից, հարգվեցին, չհարգվեցին, որպես իրենց թագուհին, և նույնն էլ երեխաները տեսան իրենց մոր մեջ միայն անմասնակերպ, որը օգտագործել է իրենց հայրը, և հայ իրենք են մնում են շնացող, բայց նորից կա այնտեղ մայրը կարող է ինքնանվիրումով փոխել սրանց, բայց նորից ես ավելի լավ է չամուսնանաք, քան թե ամուսնանաք պիղծ տղամարդկանց հետ, և դա ելքը չէ, որ կույսկինը աղջիկը տրվում է տղամարդում միայն նրա համար, որ տղամարդը այդպես պահանջում է, հակառակ դեպքում կլքի կույսին, ավել լավ է թող լքի, դու քեզ հանձնում ես անասունի, բխծում ես ինքդ քեզ, և պիտի դրանից հետո 1, 2, 3 գալիս է խելագարությունը, դուք պետք է սա հասկանաք, Աստված ստեղծեց մարդուն, տղամարդուն և կնոջը, որպեսզի նրանք սուրբ կապի մեջ ունենան երեխա նվիրալ Աստծուն, եթե դա չի պատահում, մնացածը պատիժ է, այդ ամուսինը մարդասպան է, և քո երեխաները մարդասպան են, իհարկե նորից հավատքով, անգամ այսպիսի երեխաները, եթե ունեն հավատ, կար Քրիստոս, կարող են իրենց տիրապետել, իվերջո գալ ճշմարիտ մարդու կերպարին, բայց հասարակության մեջ մանավանդայության, որ մի քիչ դժվար է դա ակնկալելը, և հասերելնես նորից, հասարակությունը նաև քո ընտանիքի չար մարդիկ, որոնք կան, նրանց միակ նպատակն է, որպիսի նրանք հանգարեն այդ շնորհքը, որը դու ունես, գրգրելով քեզ, դառնացնելով քո հոգին, կարող է ընտանիքը լինի, կարող է հարևանությունը լինի, որովհետև դատապարտված մարդիկ, որքան էլ իրենք իրենցից գոհ են, դրանք հասկանում են շնորհքի, տեսնում են շնորհքի մեջ մարդկանց, և ունեն սարսափելի նախանց, իրենց կյանքի նպատակն է
այդպիսի շնորհքի մեջ ապրող մարդկանց իջեցնել իրենց մակարդակին, եւ սրա վրա մենք պետք է շատ աշխատենք, սա ամենօրյա աշխատանք է, ես ասեմ։ Եվ իմ բարակային օրինակ դա չի լուծվում, բացի թե ես խոստով անում եմ քահանային, արձակումից հետո անմիջապես հարցեր լուծվում են։ Փորձեք դա անել, որտեղ որ ապրում եք, գտեք մի այդպիսի քահանա եւ ձեր բոլոր հարցերը ընտանիքի հետ կապված, շրջապատի հետ կապված, հասարակության հետ կապված, խոստովանեք, որ ուշ չեք գտնում ձեր մեջ այդ բալանսը պահելու, ահա այստեղ թերացակ, այնտեղ թշնամություն եղավ, այսպես այնտեղ ավելորդ խոսակցություն եղավ եւ այլն եւ այլն։ Եվ դրանից հետո քահանայի օրնությամբ ամեն ինչ կգողվի։ Այս սիրելիներս, ես ինչ եմ ուզում ասել, ժամանակը շատ կարճ է, եւ մանավանդ դատարկության տեսնում են, մարդիկ այնքան սիրում են լցնել իրենց կյանքը խնջիքներով, պարերով, ընկերություններով։ Միշտ էլ ես անգամ երիտասարդ ժամանակ, նույնն էլ հիմա, եթե ես գնում եմ մի տեղ խնջույքի, հաջորդ մի շաբաթը ես սարսափելի դատարկություն եմ զգում իմ մեջ, որովհետև ես պետք է ապրեմ իմ մենակության մեջ, իմ մտորումների մեջ, իմ հիշողությունների մեջ, ինչպես թե ինչպես երբ որ ֆիլմ էի նկարում, ես մոնտաժ անողների հետ editing է կոչվում, ճիշտ կտորները կպցնում էինք իրար, հիմա այդպես է, իմ հիշողությունների մեջ ես մաքրագործում եմ անցյալը, ներկան, եւ շատ բաներ եմ հասկանում, որ սխալ եմ անցալել, որպեսզի պատրաստ լինեմ Աստծո առաջ կանգնելու եւ նորից, ինչպես եւ Սերբ Ագոստինոսն է անում, ասում, որքանով մենք ջանքեր են գործադրում սրբանալու, առանց այդ շնորհքի, որ Աստված ծրի տալիս է, մենք չենք կարող մտնել երկենք, այսինքն անմահանալ։ Եվ այստեղ գալիս է արդեն Սուրբ Լուսավորչի ուսմունքը, որ հավատքից շատ ավելի կարևոր է հույսը։ Մարդը կարող է հավատք ունենալ, բայց հա վերջին պահին այդ հավատքը կորցվի։ Չգիտես ինչ, հոգեվարքի ընթացքում չգիտես ինչ կարող է պատահել քեզ այդ, բայց հա հույսը մենք խնդրում ենք, պետք է խնդրենք ամեն վարքյան հույս ունենալ, փրկության։ Եվ այս վերջերս ես լսեցի իմ քահանաներից, լատին ծեսի քահանաներից մեկի քարոզը, եւ մնացի ապշած։ Ինք ասաց, ահա մարդը մեռնում է, եւ մենք հասցրինք, ասենք թե տալու նրան վերջին օծումը, նա խոստովանեց, արձակումը ստացավ եւ մահացավ, եւ ահա մենք կարծում ենք, թե նա կարող է փրկվել, բայց բանն այն է, որ հնարավոր է, որ նա գնաց դժոխք։ Ինչու՞, որովհետև եթե անգամ դու պահում ես բոլոր սակրամենտները, Աստված նայում է քո հոգուն, թե որքանով ես դու վճռական, մերժելու մեղքը, ապելու մեղքը ամեն գնով։ Եվ ահա, եթե անգամ անկողնում դու դա ձևականորեն կամ թեթևամատորեն անց ես կազրել վերջին օծումը, բայց դեռ քո սիրտը կապված է, այո, քանի դեռ մարմնի մեջ ես, քո սիրտը կապված է մեղքին, չգիտեմ, այնտեղ տարբեր մարմնական մեղքեր, աշխարհային մեղքեր կարող են լինել, դու չես փրկվելու, այսինքն պահանջում է անկեղծություն, անկեղծություն ինքդ քո եւ անշահախնդրություն ամբողջովին նվիրվելու Աստծուն, այնպես ինչպես Աստված Աստծո կամքն է, եւ սա կատակ բան չէ։ Եվ ահա, հաջորդը, որը քահանան բացատրում է, չկա փրկություն, եթե ամբողջովին մարդը չզոհաբերի իրեն, իր կյանքը, իր աշխարհը, եւ չմիանա Քրիստոսի խաչելության հետ, Քրիստոսի խաչի վրա, սրանք բարեր չեն, սա սարսափելի ինքնազոհողության կոչ է։ Եվ դա անելու համար կար այդ Պերուցի Ռոզա դե Լիմա, այս սրբուհին, փոքրիկ աղջիկ էր, 18 տարեկան, իր սրբությամբ շատ հայտնի է, եւ ահա ինքը ասում էր, Տեր Աստված, ինչը մոռացար ինձ, այսօր ես տառապանք չունեմ, ցավ չեմ ազգում, ոչ մի հալածանք չեղավ, խնդրում եմ ինձ մի մոռացիր, դուր ինձ դժվար այս ճանապարհներով գնալ։ Այսինքն թե եթե
Այդ օր ինքը պրոբլեմ չունեմ իր ցավերի հետ կամ մարդկանց հետ, նրանք ասված իրեն մոռացել է, խաչելության խորհուրդն է։ Մենք մազոխիստներ չենք, որովհետև մեր տառապանքը միացված է Քրիստոսի խաչին, նվիրաբերյալ է Քրիստոսի չարչարանքներին, և դա ամենամեծ սրբությունն է։ Եթե անգամ ամենահասարակ բանը, ամենասիրած բանը դրել են սեղանին, և դու պիտի ուտես, և մտածում ես, լավ, թող 4 ժամ հետո կուտեմ, այս փոքրիկը անգամ, այսպիսի փոքրիկ զոհաբերությունը անգամ Աստծո համար այնքան հաճելի է, որովհետև ինքը տեսնում է, որ դու արդեն մարմնավոր մարդ չես, հոգին ավելի մեծ է, հոգեղենդ քեզ բարձրացնում է, անգամ այս հասարակ բաներով դեպի Աստված, էլուր մնաց, որ ասում են գեղեցիկ կամք քո։ Եվ ինքը գիտի, թե մեզ ինչ է պետք երկնքի արքայությունը ստանալու համար, և եթե իրապես ասում են գեղեցիկ կամք քո, մենք պետք է պատրաստ լինենք ամեն ինչի, և դա այդ ամեն ինչի անունն է ինքնազոհողություն։